Հայ ցնջան բարներ հողնացիթ եւ այսօր մենք բացելու ենք 20 հատ ռուլետկա։ Այո, դուք ճիշտ լսեցիք, անցած վիդեոում մենք 10 հատ բացեցինք եւ ձեր դրու շատ եկավ, այսօր որոշեցի 2 անգամ ավելի շատ բացենք եւ մարդես կարողա այսօր էլ ընկնի մի հատ բոց ավտոմեքենա։ Ոնց անցած վիդեոը, միշտ ձեր անցածը չեք տեսա, անպայման նայեք թե ինչ ավտո է ինձ անկել, չնայած արդեն սա գիտեք։ Վսյո, հիմա գնաց, հիմա էլի ռուլետկային բացում, հույսում այսօր էլ կընկնի ավտոմեքենա։ Ժորժ ջան, դոնեյթ ենք անում, մտնում ենք, միջայս դուք եք կարող դոնատանեք, շատ թույն բանը, նս կայֆա։ Պակուպկա ռուլետ Ժորժան, ստոյմս 79-ը, ես 4200 ռուբլի դոնատ ունեմ, թե ես ռուբլի չեմ հիշում, ես 4200-ը հենց ռուբլի է, թե։ Մի խոսքով, գնաց կուպից, շատ չերկասնեմ, կուպից 20 շտուկ, 20 շտուկ կուպից, այո, 1770 ռուբլի Ժորժան, կուպից, օրա, շատ թանկ է, բայց, նու 20-ը դրամա, շատ է դրամա, այլ քան թանկ է, 20 շտուկ, պատկերացնեք, 20 հատ ռուլետկա, Ժորժան, իսպոզից, գնաց, կրուցից, առաջի ռուլետկեն մեր մոտ թրավ, անպայման լայք է դրեք, տակ, բաժանորդեք ես լայքը դնորեք, իսկ մենք հիմա կրում ենք ինչ, անասունություն, չէ, սլուչային է ակսուսար, դավայ, 89 բանով ռուբլիով կրինք, կրեցինք 200 ռուբլի, այդի լավ, 200 դոնատ կրեցինք, հիմա կարանք այդ մի ռուլետկի տեղը 2.5 ռուլետկա վրցնենք, համարյա 2.5, տակ շո կայֆոտը, առաջինը արդեն լավ է, դզականա, դաժա 250,000 ռուբլի, այո, սկայֆը, պրոստը սկայֆը, 250,000 ռուբլի կրեցինք, էդ էլ լավ, պրինցիպի էդ փոգրով ես իմի չալ մյուս շուտով կենլի տենց վիդյո, շուտով բան ենք անելու, սե միայ մար ավտոներ ենք առնելու, տաք շտում ես փողը պետքա, 200 դոնատ, ուտ XP, օ, լավ է, ուտ XP-ի պրինցիպի օքեյ, օքեյ, դկան ես, նու, լավ է գոնե ուտը տվես, ոչ թե 4 կամ 2 տեկա, կարաշ ավելի վատ բան ընկներ, տակ, դավայ, մի հատ ավտո, 90 դոնատ, նու, եսի մի ռուբլի պլուսի գնացինք, լավ, եսի պրոստ հավայ վրծինք, այլի ասել, եվ, դավայցի, տոսը դո, էլ ուտ XP-ի, առա, ուտ XP-ի ինչ եմ անում ընկեր, 5-8 level ենք արդեն, նայք, 5-8 level դարանք, ուստու չէ, չէ, անորմալ, անորմալ, կայն է իշն տեղ ավտոմբիլի վրա, առա, բանը, կանգուստ ընկավ լեզս, ավտոին շատ մոտիք են, ավտոմբիլ միատ տար, ինչ կլներ որ, միատ անորմալ, անորմալ ասում, միատ լավ ավտոմեկենա տա, էլ 200 դոնատ, առա, չէ, լավ որ 200 դոնատ տալիս ես, բայց ես ուզում ավտոմեկենա 200 դոնատ, իրեք անգամ տվեց, դի բանը, կարելի ասել, իրեկատ նվեր ստացանք ռուլետկա պլուս դրան էլի, մեկը ադ բիտարինք ու պլուս իրեկատ էլ նվեր ստացանք, դաժը 4 հատ, 50,000 ռուբլի, դա կետի հեջ, գնացինք վրծինք, դավայ, Ժորժան, դավայ, 250,000, 500,000, չէ լավ էլի, էլի դոնատ, նայք արդեն եկան, եսա բան ենք բերելու, էլի հետ ենք բերելու մեր փողերը, էլի կարանելու կարնենք ու ավելի շատ ռուլետկա ջոկում է, 20 հատ բացենք, ոս կետո 40 հատ ենք բացել, էլի ինչ 4 թե իրոշտանկա արդեն 200 դոնատ է տալիս, տակ և 500,000, կես միլիոն ռուբլի, այդի շատ լավ էր, կես միլիոն ռուբլի, այդի դզական էր, 89 ռուբլով ընտամենը, կես միլիոն փող, այդի շատ լավ է, տակ, և էլ 500,000, չէ, սի ապուշտուներ, սի չենք նայելու, 2XP աննասունություն, տակ, արդեն վամատ հայեկավ, ինչ ոնց գտաստը, կղզի մեջ եմ էր, որ ընդենստեմ, ավտոմոբիլ, որ խերով էր ոտը, ոտը խերով էր, վամատարեք եկավ ավտոմոբիլ, դաժը սենց, արեք սենց անենք, հանոր լիկը բլավ բաներ ենք առել, վամատարեքին, ա, տես ինձ կտաս ռիլետ կա, ես արդեն ուզում է էդի տայ, նայք, Մանտարիկին համար գիտեմ, որ ինքը մասնակցում էր այդ խաղարկությանը, ինք ուզում էր ռուլետկա կրեր, տակ, տակ շտը դավայց իրան տանք, ինվենտար, բանը, պատա, պերետայց, և արեք նվեր տանք, որտև ինք եկա ու միան կամ ես բոնբան կրեցի, ավտո կրեցի, տակ շտը արեք միատ նվեր տանք, եթե դուք էլ ուզում Ես ավտով այդ է սիմեինի դարձնեմ կամ խարկեմ, կմտացեմ, գրեք մեկնացեմ բաշնում, թե ինչ եք ուզում անում ես ավտոյի հետ, Ժորժան, խարկեմ, թե բաննեմ, դարձնեմ սիմեինի, տակ հիմա ինչ, այդին նայինք, այդին 405, տակ լարեք ծնվասնենք սեք 405-ը, Ժորժան, տակ դավայց էլ մի քիչ այն կոմետանք, որ իշմեք ինչ կանկարենք, հիմա մենք կղզում ենք գտնում, ստեղ ավտո ծնվասնեմ ջոգումիք, վերտոլո դոնես չկայվ տեղա, տակ այկ ստեղ 405-ը ծնվասնենք նայինք ինչ ավտո է, V405-00 սև գույնի, գնաց,
Օրը օդիա դսից։ Լա լա լա, սկինեմ չեմ քանեսա սրա գոսկեն ժողջան։ Չեմ քանեսա, բայց լավնա, օրը օդի։ Ա ուդի, երկու անգամ իրա պատրած ինձ բախին բախտես բեմա։ Էդ ինչ շնակոն ռուլետկեն շատ թույն բանա։ Չեք չի կարա մարդուն երկու անգամ իրար հետ տենց բախտը բե։ Так что ռուլետկե կամպանիա դուք էլ ֆրծեք ժողջան։ Այս քա լինքը կտամ նկատի բաժնում քաշեք գրեք իմ պրոմոկոդ հովոն որ 100000 ռուբլի ստանաք։ 100000-ի համար պետք է Y սկմեք ժողջան։ Սկմեք բանա դոնաչը պրոմոկոդ ու հովը գրեք ստեղ եւ ցես 100000 կտա։ Так ճիշտ աուդի չի, բայց դե էլի բանա։ Կամ էլ եթե ուզմեք ավտոմեքենա Ռուլետկա կարող վրցնեք, եթե ուզում եք ձերի ռուլետկա, այսօր քաղաքություն եմ անելու այս վիդեոմ, սակ պայմանները ես կասեմ հեսա։ Հիմա ժողով ջան, չաթում ինձ գրեց ինտերեկով գրեց, Ալբերտը գրեց Պողոսյան, որ այս ավտոն սավտոսալոնում 8.200.000 ռուբլիանոց ավտո է։ Հիմա եթե այս ավտոն ծախեմ, ես 8.000.000 կունենամ։ Արա, դա շատ թանկ, արա, դա բեսամ թանկ, ես դաժե արդեն ինչ որ չեմ վախենամ այս ռուլետկեքից, ուղղում եք ինչեր անկնում, արա։ Ինչեր անկնում, ինչեր է տալիս 8 միլիոն ավտո։ Էսի արժի բայց իմենի դարձնել, 8 միլիոն ավտոն ով է իմենի դարձնում։ Բայց մենք հավես ենք, մենք կանք դες բան թույլ տանք։ Գեյք ենք նաձեմ վաժնում սյոթքի։ Դարձեմ իմենի, թե միս վիդեոմ խարկեմ էս բանը, միա ցյունին գանում ու խարկեմ։ Էդի ոնց ուզեք արդեն ժողով ջան, ինձ principi 1 է, թե ինչ սարկեմ։ Բայց փաստը մնում է փաստը, մենք գրեցինք ավտոմեքենա, լավ, արեք շարունակենք վրսնենք ռուլետկեկը։ Մենք լվեցը ռուլետկայ ունենք, հետաքրքիր էլ ինչ կգնի, դա դժվար է լավ տա, բայց բարձր է, այս արդեն վախում ես նամալ սկերպեի ռուլետկեկից։ Դավայց իսպոյզես գնաց երրորդ 3-ատ ռուլետկայ լն ունենք։ Միաթ նվեր տանք դրինքի միջալից։ Դա գնաց, վրսնենք վրսնենք, ամեն մենք 200 դոնատ կարել ենք, так что կարանք էլի ռուլետկա առնենք principi այդ դոնատներով։ 25000 չէ, ես անգամ լավ։ 25000 ռուբլի, նո էլի փողա principi, օքեյ, հետո։ Так, լեմյատ միաթ էլ ավտոտը գժվենք։ Միաթ էլ ավտոտը ես կգժեմ։ 5 դոնատ 250։ Ահա, լավ է, 250000 է, դա լավ է, դա սրեդնիչոկա։ Ոչ շատ է, ոչ քիչ, principi թույնա։ Так, давай։ Էս վերջի ռուլետկան է, հա, վրոդի։ Վրոդի վերջինը։ Так, случайный аксессуар, ты мяч случайный аксессуар то. Случайный аксессуар, հիմա նա ինքս случайный аксессуар, ал դոնատ միաթ հանգնած բանա թե ապուշություն։ Ինվենտար ենք մտնում։ Էս ի՞նչա։ Использователь, նա ինքնա։ Спина, հլ спасыкը։ Արա, փողը։ Փողը մեշոք փողը, սի դոնատի բանա, չի միշկան արժի, ճիշտ ասեմ, բայց էքսկլյուզիվն է, այ տես մենակ ռուլետկի ցանկում իմ միշելով։ Սպասեք, էտի էտել է լավ, սպասեք, կլկա, բայց նորմալ չդրվավ, մի վերքեն։ Չէ, չոտը վրեն եմ ծնում ես։ Ինչա փողը վրա, ինչի՞ ես մեշոքի մեջ փողով։ Ինչի՞ է դ մեշքից չի, բայց լավ է, դի բագ է գալ, այտը փողը էտը։ Ասա։ Ես լոդկով։ Սլոդկով։ Արա, սլոդկով ու եկա, վարա, մենտա։ Արա ծառը կտրեց տրոկով օրո սիջոս նայք այդ պալվա կծես դուրս գիշը արա տեսակ ինչ արեց արա քելար են արա ստեղ քելար էս մոլիցնար եկավ բանը տրակավ լոդկով մենակ էս սերուսից кайֆոտ բաները կարան ա ժոջա մենք իմացանք թե ոնց են մերսի վա մատարիկին ինքը ասեց ինչ անենք սախրենք սյո հիմա մենք մեշկին դրեցիք եթե բակչեր փաստեն պրոստը ինվենտարում ստեղ այդ բանը պետքա ռեդակտիվը սխմեք եւ կակ որտեղ ուզեք կակ դնեք կակ դաշ ձերիդ վեկալեք ասենց ձերը ասենց մեշկով վեկալեք հիմա նայ կարա кайֆ кайֆ հիմա մենք մեշկով փող ունեցանք էս ակսերը դաժե ավելի кайֆոտ է քան ես ավտոն որտե շատ ռեդկի բանա էքսկլյուզիվն է ի՞նչ մեկ չունի ասենց բան իսկ ավտոն կան առնեն principi 8 միլիոն հետո մի քես տարի աշխատեն այ արա կամ է դոնատանան ու ռուլետ կարան ինչպես սյո դե լավ արեք ավտոն նստենք տանենք տյունինգի վայտե եւ այսօր այսքան ժողջա մերսի դիտում համար անպայման նայեք մյուս նամասկի վիդեոները եւ քաշեք իմ հետ խաղացեք Լինքը սակ լինքերը նկատի են բաժնում պակապակ։ Մինչ բոնուսը սկսվել է, ուզում եմ շնորհակալություն հայտեմ այն մարդկանց, որի մեջ խաղում են Criminal Rusastan եւ գրում են իմ պրոմոկոդը։ Դուք այդ դեստվանով ինձ շատ եք օգնած լինում։ Դաժե ասենց ասեմ, ես պրոստ հենց հիմա կարակես քաշեք պրոմոկոդը գրեք, եթե ձեր դուրը չկա խաղալնում, ես հեչ մեկին չեմ ստիպում ես խաղալ, ու չեմ ստիպում, չէ՞։ Ձեզ գալ, եթե չեք ուզում մի խաղացեք, բայց պրոմոկոդը որ գրեք շատ այն որ գոկլնեմ եւ շնորհակալ ձեզնից, հենց քեզնից, ով որ դա արելա։ Так что եթե դժվար չի նկատի մետ լինքը կա քաշեք գրեք պրոմոկոդը ու այն որ շատ մերսի չգիտեմ եթե ուզում եք կամ մի բան դաշոկնեմ իստան ու գրեք ոսկի սենց քաշել եմ պրոմոկոդը դգրել եմ եթե պետքա խաղի մեջ կա մի 10000 20000 ռուբլի տամ կարամ եթե խաղի մեջ մի հատ ռուլետը չկա տամ չգիտեմ տենց մի քիչ օգնեմ էլի սթրիմերում ինձ տեսեք փոուզեք փող ասեք որ պրոմոկոդը դգրել եք ես ձեզ կօգնեմ խաղի մեջ так что մերսի շատ որ մետ խաղում եք իսկ հիմա բոնուս իսկ մենք շարունակում ենք սթրիմչանսկի Streamchanski շանակում են 501 կարա սպորտ կա կարա շատ եմ խնդրում։ Օքեյ, Ալեն ջան, ես 501-ը ծնվաստեմ։ Արդեն կես ժամա տղեն ուզում է որ 501 ավտոն ծնվաստեմ։ Ինչ ավտո է, տակշկիա։ 501 ասում է սպորտ կարա 501։
Ale si mi ťa petkány. A, videné to má, čiže tam videné to má. Ale na to resiča. Naj, keď si pásim im pápana, si im pápana. Ja som vás sportkára. A som im Karl McBarnett, som vás rávta, ja som sportkára. Sem sportkár, ale utekte se, ale ja mám náškali, ja mám náhľa sportkárne. A si prvé lico dáži uni. Ľavče, až katom bajci uni. Oro, na to ja resiča. Ešte kýdeme sa cel pošetujem kaj svali. Ale baj slavná, ale. Hinšen, kým Karl Mac?